Մարդու իրավունքների պաշտպանի ընտրության համար առաջադրվել էր Քրիստինե Գրիգորյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 падգամավորներից քվեարկությանը մասնակցել են 68-ը, քվեաթերթիկում առկա է եղել 68 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Քրիստինե Գրիգորյան կողմ 68 դեմ 0։ Շնորհակալություն։ Տիկին Գրիգորյան, շնորհավորում են ձեզ մարդու իրավունքների պաշտպանի պարտականությունները ստանձնելու կապակցությամբ եւ հաջողություն են մաղթում։ Շնորհակալություն արգելի գործընկեր, գործընկերներ, այժմ նիստը ավարտված է, կհանդիպենք։ Մեկ րոպե խնդրում եմ։ Արգելի գործընկերներ, այժմ քանի որ ստանձնել է պարտականությունները արդեն իսկ մարդու իրավունքների պաշտպանը, երթվելու համար հրավիրում եմ կենտրոնական ամբիոնի մոտ Տիկին Գրիգորյանին, համեցեք Տիկին Գրիգորյան։ Խնդրում եմ միացնել Տիկին Գրիգորյանի խոսափողը։ Համեցեք Տիկին Գրիգորյան։ Շնորհակալություն հարգելի ազգային ժողով, շնորհակալ եմ վստահության, շնորհակալ եմ քվեարկության համար եւ ըստ օրենքի պաշտոնը մարդու իրավունքների պաշտպանը պաշտոնը ստանձնում է քվեարկությունից անմիջապես հետո իր տված ազգային ժողովի առջև տված իր երթմամբ։ Այսպիսով, ստանձնելով մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնը, երդվում եմ, հավատարիմ լինելով սահմանադրության ու օրենքներին, արդարության սկզբունքներին, պաշտպանել մարդու և քաղաքացու իրավունքներն ու ազատությունները, երդվում եմ, որ լիազորություններս կկատարեմ անաչառ, առավելագույն բարեխղճությամբ և ջանասիրությամբ։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ցանկանում եմ հիշեցնել, որ պաշտպանը իր պարտականությունների կատարմանը կանցնի ազգային ժողովում իր երթման արարողությունից հետո նախորդ պաշտպանի պաշտոնավարման ժամկետի ավարտման հաջորդ օրը։